Կոսը նորն ապրում էր տանիքում։ Ստոկոլմ քաղաքի մի սովորական փողոցում սովորական տան մեջ ապրում էր մի սովորական տանիք։ Այդ տանիքը բաղկացած էր սովորական հայրիկից, սովորական մայրիկից և 3 սովորական երեխաներից։ 11 անձից բաղկացած Սարգսիսի ընտանիքը 44 օրյա պատերազմի ընթացքում Բերձորից տեղափոխվել է Գորիս։ Ընտանիքի հայրն առողջական խնդիրների պատճառով չի կարողանում աշխատել։ Այժմ նրանց եկամուտի հիմնական աղբյուրը միջնեք տղայի աշխատած օրական 5000 դրամն է և պետությունից ստացած նպաստը։ Հայաստանում տեղի ունեցած թանկացումների ֆոնին բազմանդամ ընտանիքը նույնպես ծննդամթերք է պահեստավորել։ Նպաստը ստացել ենք, առաջնահերթ տարել ենք ծետեր, յուղեր, պահեստավորել ենք, այնպես որ մեր երեխաները դեռ ծովաշ չեն մնա։ Նպաստը, ասենք, ստանում ենք, առևտուրն անում ենք, իսկ հիմա կրկնակի գումար է ծախսվում մեր նպաստի չափով։ Այնպիսի բան չկա, որ չենք առնում, առնում ենք, բայց այդ քիչ արդեն։ Մսեղեն է քիչ, ասենք, ձունավորոշ չափով քիչ։ Ընտանիքի հայրն ասում է, որ կենցաղային ապրանքների գներն իրեն այնքան էլ չեն մտահոգում, որքան սննդամթերքի, հատկապես հացի թանկացումը կարող է իր երեխաների թերսնման պատճառ դառնալ։ Հələ հակուստը միտեղ հասկանալի է, մեկը մեկով հակնում է, մեծանում է, իսկ սննդը ահավոր է, էլի ասենք, այսօր մի հատ հացը 260 դրամ։ Մենք օրը 1500 դրամի հաց ենք առնում։ Մենակ 45,000 դու ամիսը հացի փող ես տալու, մնացած ասեք բոլորը հասկանդը ձեք թաղա մյուսան արջ։ Առաջ ուրիշ գնի, կոնֆետ էինք առնում, հիմա արդեն ուրիշ գնի, ոսպով, կարտոֆիլով, մակարոնով, ճաշին պատրաստել։ Մինչև վերջերս կառավարության տարբեր նախագծերով, ինչպես նաև բարեգործական կազմակերպությունների աջակցության շնորհիվ, սննդի և առաջին անհրաժեշտության ապրանքների կարիք չեն ունեցել։ Իսկ այժմ, երբ որևէ օգնություն չեն ստանում, բազմանդամ ընտանիքը ստիպված է ինքը ձեռք բերել։ Առաջ օգնություններ էին տրամադրում, հիգենային պարագաներ, իսկ այդ աջակցության գումարները մենք հավաքել էինք, այսպիսի նորմալ պայմաններին օգտագործեին։ Հիմա եւ գնում ենք եւ երեխայի պամպերսներ, եւ հիգենայի պարագաներ, եւ սնունդ, արդեն ամեն ինչ դժվարացել է։ Չնայած ստեղծված իրավիճակին Սարգսիսն այդքան էլ չի նեղսրտում, մտածելով, որ այս դժվարին իրավիճակից էլ դուրս կգան, հասկանալով, որ տիրող գնաճը ոչ միայն Հայաստանում է, այլ նաեւ ողջ աշխարհում։ Անկախ դժվարություններից էլ, անկախ աշխատանքի չլինելուց էլ, ֆինանսը չհերիքելու հետ մեկտեղ, մենք մեկը չենք ընդդիմում։ Մենակ մեր երկիրը, մեր Հայաստան աշխարհը չի, թանկությունը գլոբա։ Սա երկիրը թանկ է, ասենք։ Դեմը ասում եմ, մի տնից չենք մի հարցենք, բոլորս էլ պետք է հարմարվենք։ Հեղինե Մինասյան, Նորայր Դանիելյան, Ռեգիոն 5+